En mart nim, un kink nu hokin tanjanke. Բանե աստված արարեց երկինք ու երկիր, ու երբ 6-րդ օրը եղավ, աստված ասաց. Արդ արարենք մարդ ըստ մեր պատկերի և ըստ մեր նմանության։ Եվ արարեց աստված մարդուն յուր պատկերով, ըստ աստծու պատկերի արարեց նորան։ Եվ Տեր աստված երկրի հողից ստեղծեց մարդուն։ Եվ նորա դեմքին փչեց շունչ կենդանի, և մարդ եղավ հոգի կենդանի։ Եվ առավ աստված իր արարած մարդուն և բնակեցրեց եդեմական այգում, որպեսի մարդը փապկացնե հողը և պահպանե այգին։ Եվ Տեր աստված մարդուն պատվիրեց աստված։ Պիտո է խնամո պայել գիրքն և կարթալ, զի գիրքն հոգքի է և կյանք, թե գրյանքը չլինեին, աբա աշխարը սամեն իտիգիդություն անկաներ։ Կարթացեք իր լսելի ժողորդյան, հոգուտ հոգու, քան զի ամեն մարդ չկարե ուսանիլ իգրել։
یاد نار یاد گیشن شاکم لیگو دیستار میشن یار لچنی درنی پشور میسید مزیونن یارلا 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 Tagam am tarisu plevelo, klachak ta chelis am provelo, sneul tam gurnalo, nepeta udlevelo, didom tavar mutameo Georgi, evedre, Christes armesta, shetkaleva, sulta centatui. Zarmate ceni shvilevis, tregdeloba mi umadri jansaha tam hope, hoati ce musilot petagam am tarisu plevelo, klachak ta chelis am provelo. Sneul tam kurnalo nepeta udlevelo. Zarmarte tchoreba chveni mteli kvepama daamkvide. Chveni sakhelis jiri mevitar sakhier khalda katsmopare. Didom tavar motamelo Georgi. Evedre Christes aghmertsa shetkhaleba tsulta chventatsi. Zarmarte chemi shvilebi sakme. Mteli kvepama daamkvide. Khvatlit chemosilo Georgi tqveta gamamtavisuplevelo. Glachak ta khelis amprobelo sneul tam kurnalo nepeta udlevelo sepit taket sup Georg khntremim kuachokina kubari mitka ali mierkol pati vela esorti vela sepit aktsio jorti tingu kuma tangna tsalis achokina nes nentsever mieres kulpatin bari mitka tas bari achokin tas Thank you.
Thank you.
bizden ayrılıp başka bir dünyaya çekildin. Biz ise barama gozası yarattık ki sen o dünyada kepenek kimi uçasın. Dulu getirme zuhir atar. İsk menk desaproğunırız. Adena vuretink kez bururur. Որ դուրս ճախրես դուք այն նոր աշխարում, որպես թիթեր։ Շեն կարդախվետ եմը սոպլիտան, դա չվեն ծխորեպտամ զիսքվեշ, սա կաոս դարչենիլթա կան գիմզադետ, արգի աբրեշում իսա, ռատա սայիքիոս պեպելատաղմով։ Дун крак, хакаца крак. Дун крак, хакаца се. Хакаца се. Хакаца се. Бурме кракин имана.
Անոնը ի՞նչ է։ Անոնը ի՞նչ է։ Հարություն։ Դեր Ողորմյան, Դեր Ողորմյան, Դեր Ողորմյան, Իշադեր եւ Ողորմյան։ Քրիստոս, որդի Աստուծո, անոխագալ եւ բարեկութ, կտա քո առարչական սիրովդ ի հոգի նորոգ հանգուցյալ հարություն ծարայիդ, որ փոխեցավ արքեզ, հիշյա հավուր մեդիկալստյան արքայության քո, առարժանի ողորմության, քավության եւ թողության մեղած։ Արաբիկ, չանալարի, չանալարի, արաբարի, արաբարի, հր ճանալարի, հա, հրյալ։ Արյալս ծերն Եվայի տվյալ աչնաթամա եւ ասյատամ, այս այժմ ոսկր խոսկերած իմոց եւ մարմինի մարմնոյիմ է, սա գոչեստի գին զի հարն է յուրմի արավ, վասն այս որիկ թոց է այրս հայր յուր եվս մայր յուր, եվ երդից է սետ գնոչ յուրո, եվ երիցին երկոքյան ի մարմին մի։ Ոչա։ Արութին։ Հարություն երեխայիս եգյալ երեխայութենեի մգրդություն, մգրդի հանոն հոր և որդվո և հոպվին սրխո, կնյալ արյան բուրիսոսի, ընդունի զոր տեկրություն հորոտ երկնավորի, և լինի ժարան կագիտ Քրիստոսի, ու դաջար աստուծո կենթանվո հոպվին սրխո, որ համա քույդ է սոր եվ որդվո անջարա, պարգը խումնի միշտեն այս որ բխեցեր ջուրգեն տանի երուսաղիմ, ոգի աստուծո ողորմյան։ Հարություն։ Եղբարք, հոգվո, իմո եւ արյան, առաքյալ է հերկնից ինես մորմոր, մորմոր, մորմոր։ Եղբարք, հոգվո, իմո եւ արյան, մորմոր, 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 անսպոր, որ առաքյալ է մեզ հերկնից։ Այսօր դիշերի հայտությանը սրբով հարցի, հեջ միածինըն վախճանեցավ հայրաբետն մեր ղազարով, կատոլիկոսն ամենայն հայոց, հայր հարանց եւ արած իմոց եւ արձ, եւ պար հետքո իմո եւ արյան, մորմոր, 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 որ առաքյալ է մեզ երկրից։ Thank you.
Սամաս մին վայր հարգանես ես Մեր բեք պարսաս է խորոնուցը մի կադրես Սին բաղջան կադրածինոցա Բաստակ շրտանցուրի անցած կես ձեզ նոսա Հարցիս իվրանուցաս կայցակունուս հրոյ Որձանիս ձեզ նոս այդ դրապանաս մի Արաքյալե հերկնից դինես մորմոք, մորմոք, մորմոք։ Եղբարք հոգվո իմո Եվարյան, մորմոք, մորմոք, մորմոք։ Անսխոք որ արաքյալե մեզ հերկնից։ Այսօր ի գիշերի հայտությանը սրբով սարցի, հեչ միածինն վախճանեցավ հայրաբետն մեր ղազարով։ Կատորիկոսն ամենայն հայոց, հայր, հարանց և առած իմոց եղբարձ։ Եղբարձ հոգվո իմո Եվարյան, մորմոք,
մեն հայր մեր որեր գինսը սուրբ երիցյանում քո եգեսը արկայություն քո եղեցին կամ քո որպես երկինս եվերգրի ուսաց մեր անապազոր դուր մեզ այսօր և թող մեզ զբաղիս մեր որպես եմ մեկ թողունք մերոց պարտաբանած և մի դանիրս մեզ իպոցություն այդ պրկյան մեզ իչարել զիկոյ արկայություն և զորություն և պար կավիդյան սավիդենից ամեն Գրակ հակածդ սև, դում գրակ հակածդ սև, դում գրակ հակածդ սև, Lord, John.
Yeah.
ես իմ ամուսինս գնացինք Թիֆլիս։ Թուրքի Մեյդան գնացինք դել Բաղնիկ, կար գնացինք Բաղնիկ, ամուսինս ու ես։ Գնացինք լավ լողացան։ Ինչ ես ասում Այգինի, ինչ ես դարմասում Այգինի, իմ ասում ես, որ դու Բաղնիկ ես գնացել, լողացել, արասակ լողացել ես ու ես միշտերին, չէ որ չէ պասի։ Դուս եկանք, ասինք գնանք խորոված ու դեկ, մեկ էլ լսեցինք, որ մի աշուղ է եկել, գնացինք տեղանք, աշուղ չէ, որ մի փինաչի բան։ Yarki kurbanim. Yarki kurbanim. Aba inçanım. Yarki kurbanim. Aba inçanım. Gına. Մեջլիս մտի, գնա, ու թող միշտ քո հաղթանակը, քո բարին ու քո լավը լսե, դու ես աշխարի աղը, ու թող խոսքի քո աստվածը, հավիտյան քեզ հետ լինի, մտիր Մեջլիս, գնա, գնա. Oh,
gülavet kan fursa. Thank you.
Ερμέν Ιησούς Χριστός ασέ. Αμέν, αμέν ασέμ ձեզ, եթե ոչ ատը ծորենու անգյալ երգիր մերանիցի ինքն միայն կա, ապա թե մերանիցի բազում արդյուն սարնե, որ սիրե զանձն յուր արձագեզնա, և որ ատյա զանձն յուր աշխարի սասմի, իգյան սավի դնական սպայեսեզնա. Եթե ոգզիս պաշտեսցե, ազգնիմ եգեսցե, եվ ուր ես նիմանդ, եվ պաշտոնայն իմ եղիցի, եթե ոգզիս պաշտեսցե, ատվեսցեզնա այրնի. Երկի Key.